Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է եւ մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Հարավային Կովկասում բանակցությունների հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի ավագ խորհրդական Լուիս Բոնոն Բաքվում լրագրողների հետ զրույցում ասել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ են շարունակել աջակցել Հայաստանին եւ Ադրբեջանին խաղաղության պայմանագիր ստորագրելու նպատակով, հայտնում է Hakin.az-ին։ Խաղաղության պայմանագիրը պետք է կայուն լինի եւ դա պետք է գա երկու կողմերից, այլ ոչ թե Միացյալ Նահանգներից կամ այլ երկրներից, հավելել է Հարավային Կովկասում բանակցությունների հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի ավագ խորհրդական Լուիս Բոնոն։ Նյու Յորք մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով արձագանk.tv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ քլիպի տեսքով կամ ուղղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Արդեն երկու շաբաթից ավել է Հայաստանում գտնվող Եվրամիության առաքելության դիտորդները պարեկություն են իրականացնում Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով, այդ թվում նաև Նախիջևանի հետ սահմանին։ Հայաստանում Եվրամիության մշտադիտարկման առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը նշել է, որ դիտորդները իրենց ներկայությամբ պաշտպանում են տեղի բնակչությանը։ Ռիտերը ազգությամբ գերմանացի է, եղել է Հարավային Սուդանում, Կոսովոյում, Աֆղանստանում, Վրաստանում եւ այլ տարբեր թեժ կետերում։ Նշենք, որ առաքելության կազմում ներգրավված են Եվրամիության անդամ 25 երկրներից, Ֆրանսիայից, Գերմանիայից, Պորտուգալիայից, Լիբանանից, Շվեդիայից եւ այլ երկրներից։ Իդեպ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը ունի 2 տարվա մանդատ։ Միացյալ Նահանգների Իրվային քաղաքի խորհուրդը միաձայն քվեարկել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի կառուցման օգտին քաղաքի մեծ զբոսայգում։ Նախաձեռնությանը սատարել է պրոֆեսոր մեր հայրենակից Գև Աբաջյանը, ներկայացնելով հայոց ցեղասպանությունից փրկված իր ընտանիքի պատմությունը, նշում է Հայդատի հանձնախումբը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը, հայկական երաժշտությամբ, երգ ու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Թուրքիայում ընդդիմության նախագահի միասնական թեկնածուն, որում ընդգրկված են 6 կուսակցություններ, ժողովրդավարական հանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քլիչդարօղլուն է, գրում է Դոյչե Վելեն։
Քլեժդարօղլու 74 տարեկան են նախագահական ընտրությունները Թուրքիայում կայանալու են մայիսի 14-ին։ Իդեպ գործող նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ևս մասնակցում է ընտրություններին։ Ընդդիմադիր դաշինքը հաղթանակի դեպքում մտադիր է վերադառնալ կառավարման խորհրդարանական ձևին, որը Էրդողանը փոխեց նախագահականի։ Նշենք, որ ընդդիմադիր դաշինքը ևս մտադիր է ընդգրկվել Եվրամիություն։ Քեզ սրտանց սիրեցի Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ Նյու Յորք Նյու Ջերսիի Սուրբ Խաչ Տիբրավանքի սանոց միությունը տոնում է իր 70-ամյակը գեղեցիկ ճաշկերույթ պարահանդեսով, որը տեղի կունենա մայիսի 27-ին, շաբաթ օրը երեկոյան ժամը 6:30-ից Hilton HasbrouckHeights Meadowlands հյուրանոցի շքեղ սրահում։ Երեկոն իր մասնակցությամբ կգեղեցկացնի Kevork Artiniանը իր երաժշտախմբում։ Ախ ինչու մոռացա Կարոտել եմ իարքես Էլ չեմ դիմանա Սուրբ Խաչ Տիբրավանքի սանոց միությունը արդեն 70 տարի է ինչ անխափան ծառայում է հայ ազգին, նպաստում է հայության պահպանմանը, իրականացնում է բարեգործական ծրագրեր։ Եվ այսպես միացեք Սուրբ Խաչ Տիբրավանքի սանոց միության անդամներին նշելու 70 տարիների հայանպաստ գործունեությունը մայիսի 27-ին շաբաթ երեկոյան ժամը 6:35 կոկտեյլաուր, ժամը 7:30-ից մինչև 12-ը ուրախ ճաշկերույթ պարահանդես։ Hilton HasbrouckHeights Meadowlands, որի հասցեն է 650 Terrace Avenue, HasbrouckHeights, New Jersey։ Մուտքին նվեր $150, 6-ից 12 տարեկանների համար $75։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 516 698 6511 կամ 646 387 6512 հեռախոսահամարներով։ Շտապեցեք ձեր տեղերն ապահովել եւ հաճելի ժամանց ունենալ հայրենակիցների ջերմ շրջապատում։ Թբիլիսի ամենագեղեցիկ կառույցներից մեկը համարվող Ալեքսանդր Մելիք Ազարյանցի պատմական շենքը, որը գտնվում է քաղաքի կենտրոնում, կվերակառուցվի, գրում է Նովոստի Գրուզիան։ Մելիք Ազարյանցի բազմահարկ շենքը կառուցվել է 20-րդ դարի սկզբին։ Այն ժամանակվա համար այդ շենքը շքեղ էր ոչ միայն արտաքին տեսքով, այլ ուներ սեփական էլեկտրամատակարարում, ջրամատակարարում եւ ջեռուցում։ Նշենք, որ Ալեքսանդր Մելիք Ազարյանցը 20-րդ դարի սկզբի ականավոր գործարար եւ բարերար էր։ Նա ուներ պղնձի հանքեր եւ նավթ վերամշակման գործարաններ Բաքու քաղաքում։ Մելիք Ազարյանցը ժամանակի ամենահարուստ հայերից մեկն էր Թիֆլիսում։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ եւ լուսապատկերներ։ Վերջին 2 տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնեք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից եւ ստացեք մասնավոր զեղչեր։ Ռուսաստանաբնակ գեղասահորդուհի Ադելիա Պետրոսյանը հաղթող է ճանաչվել Ռուսաստանի Գրանպրի կանանց մենասահքում։ Երկու ծրագրի արդյունքում 15-ամյա Ադելիա Պետրոսյանը վաստակել է 255 միավոր, որը համարվում է ամենաբարձրը։ Նշենք, որ Ադելիա Պետրոսյանը մարզվում է հայտնի մարզիչ Էթերի Թուտբերիձեի խմբում։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է։ Փետրվարի 26-ին Թենեֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցում հոծ բազմություն էր հավաքվել։ Եկեղեցու նվիրալները եկել էին մասնակցելու մեծ պահքի երկրորդ շաբաթվա կիրակնօրյա պատարագին, որի պատարագիչն էր Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushian-ը։ Արդեն շուրջ 32 տարի է, ինչ եկեղեցվո հովիվ Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushian-ը անձնվեր ծառայում է Թենեֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցում։ Տարածում է Աստծո խոսքը, օգնում է մարդկանց ճանաչել իրենց ճանապարհը դեպի Աստծո իմաստություն և գտնել բոլոր հարցերի պատասխանները Աստծո հավատքի մեջ։ Այս պատարագը նաև տոնական էր նրանով, որ վերջերս բազմաթիվ վերանորոգություններ էին տեղի ունեցել եկեղեցում, հայ եկեղեցու նվիրյալ բարերարների շնորհիվ, որոնց մասին մեծ շնորհակալությամբ խոսեց Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushian-ը։ James, Janet, and I went out to lunch. Janet asked me, Father, how much of the prize award do you want for the church? I said, all of it. She further asked, Father, what are you going to use it for? I said, for the renovation of 48 skylights. As soon as I concluded my word, she said, take it, take all of it. Both James and Janet have been very generous towards the church, which is a reflection of their faith, devotion, and love towards Christ and our glorious nation. They additionally donated substantial amount of money for the beautification of St. Thomas grounds. I am indebted to James and Janet Balakian. Furthermore, we also replaced the old carpet in the sanctuary, narthex, and several classrooms by the generous donations of Mr. and Mrs. Hagop and Silva Torosyan and Mr. and Mrs. Misak and Angel Torosyan in memory of their parents, Mihran and Hripsime Torosyan. They replaced the carpets in addition to donating funds to the skylights. The entire Torosyan family, especially Hagop and Silva, have always been very active in the life of St. Thomas through their donations and services to the church in almost all activities of St. Thomas for the last 32 years. In fact, Hagop and Silva and Misak and Angel have been my staunch supporters during my entire tenure at St. Thomas. I am grateful to them for their support. Additionally, St. Thomas Kirikian Armenian School received in lieu of flowers donations in memory of Olympia Jebejian, and those funds were applied to Olympia Jebejian Computer Lab of St. Thomas Kirikian Armenian School students. Olympia Jebejian was a graceful, highly educated individual who taught at Barnard College. In addition to her busy academic obligations, she also served St. Thomas Kirikian Armenian School for 20 years. She was a true believer in the values of the Armenian Apostolic Church and nation. Furthermore, I am
thankful to Mr. and Mrs. Haik and Nadine Arian for donating 300 resin Shivari chairs with steel cores. These elegant chairs will assuredly enhance St. Thomas rental enterprise. The day that I approached Haik and Nadine and submitted my request for the Shivari chairs, they instantly, wholeheartedly, and joyfully agreed to underwrite the expense for the Shivari chairs as they had done previously for the renovation of Levon and Joyce Arian Hall. I am highly appreciative of their goodwill towards St. Thomas. It will be irrevocably amiss if I do not mention the major renovation that the Asadur Mekhjian Hall underwent. Dr. and Mrs. Harutyun and Shake Mekhjian completed my dream by thoroughly and entirely renovating the Asadur Mekhjian Hall, starting from the floodlights, sconces, and the floor of the Mekhjian Hall. Now, the floor of Asadur Mekhjian Hall is covered with durable porcelain tiles, which are aesthetically captivating, pleasing to the eye, which irresistibly draws one's attention. You should see the floor when the hall is empty of tables to appreciate its beauty. The renovation of the Asadur Mekhjian Hall became a necessity, and once it was renovated, it augmented the entire atmosphere of the halls and lured those who come to rent the premises. Dr. and Mrs. Harutyun and Shake Mekhjian are pillars of St. Thomas Armenian Church and longtime supporters of mine as well, who never stopped encouraging, reassuring, and supporting me regarding my calling, vocation, and service to the Armenian Apostolic Church. All of the benefactors and those who serve St. Thomas in the sanctuary, on the holy altar, choir, St. Thomas ladies, working in the kitchen so that the church would meet its budget, parish council members, St. Thomas Sunday School, St. Thomas Armenian School, the cultural committee, and the ribbon cutting committee, and the faithful of St. Thomas know very well that the Armenian Church is the single holy institution in the life of our nation that time has not been able to conquer and reduce her to dusty shelves in libraries. The church has always been a life-giving and vibrant lighthouse that has guided the glorious
Armenian nation throughout centuries. There has been no other Armenian institution, be that political or otherwise, that assuredly and truly belongs to every Armenian whom the church has spiritually breathed life into, mothered, fed, interceded, illuminated, and preserved, nor will there be any in the future. The Armenian Apostolic Church is not the product of human mind, but she is the grace of divine will for the Armenian nation, designed, executed, and sustained by the Almighty. She brought our nation out of the darkness of paganism into the eternal light of Christ. The church gave a unique character to our nation, which permeates through our national identity. We as a nation exist because of the Armenian Apostolic Church, who perpetuated us by inventing the Armenian alphabet, giving birth to the Armenian Golden Age, establishing the Armenian school, giving rise to the theology of the Armenian Church, spiritual music, manuscripts, miniatures, historiography, literature, philosophy, and the Armenian frame of mind. Throughout centuries, in the absence of Armenian kings and political structures, the church prudently navigated the Armenian nation on the stormy waters of world politics, steered our nation through genocides and dark decades of communism, and ushered us into the 21st century. The church was able to do all these, ever remaining vigorous, because she contains the uncontainable, the Christ, God incarnate in her being. My dear parishioners and friends of St. Thomas, I am indebted to you for your generosity towards and dedication and loyalty to St. Thomas Armenian Orthodox Church. May the Providence keep his protective hand upon you all. I must further acknowledge the members of the Parish Council, especially Dr. Levon Chapan, our perceptive, prudent, insightful, and profoundly spiritual chairman, servant of Christ, who has consistently supported me to have my vocation flourish and bring glory to the name of Christ and to the name of St. Thomas the Apostle. Պատարագից հետո հրաշափառի արարողությամբ եկեղեցական թափորը առաջնորդվեց դեպի նոր վերանորոգված Մեkhjian սրահը։ Վերանորոգված սրահում ժապավենի կտրման և անդաստանի արարողությունից հետո կարճ կենաց խոսքով հանդես եկավ եկեղեցվո հոգաբարձուների խորհրդի նախագահ դոկտոր Լևոն Չապանը։
Ճաշկերույթ միջոցառմանը զուգահեռ ցուցահանդես վաճառք էր կազմակերպված տաղանդաշատ նկարիչներ Ռուդիկ եւ Մերի Պետրոսյանների գեղեցիկ աշխատանքներով։ Եվ իհարկե պետք է հատուկ ուշադրության արժանացնել Թենեֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցվո հոգևոր առաջնորդ Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushianին, որը տարիներ շարունակ ծառայում է հայկական եկեղեցուն, Աստծուն եւ եկեղեցու հայությանը։ 2017 թվականից մինչև 2023 թվականները իր շնորհիվ եկեղեցին ստացավ բազմաթիվ հանգանակություններ, որոնք օգտագործվեցին եկեղեցու համալիրը վերանորոգելու եւ բարելավելու համար։ Վերանորոգվեցին նաեւ Արիան սրահը, մյուս սրահները, պետքարանները, կամուրջը, խաղահրապարակ է կառուցվել շաբաթօրյա եւ կիրակնօրյա վարժարանների աշակերտների համար։ Մեկ խոսքով Թենեֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցին ի շնորհիվ Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushiani տեսլականի բարգավաճում է եւ շարունակում է ակտիվ գործել։ Հայր Սուրբը շատ է կարևորում նոր սերնդի հայեցի դաստիարակությունը, հոգևոր զարգացումը եւ Աստծո խոսքով նրանց ուղղորդելը, գտնելով, որ դա է իսկական հայ լինելու հիմքը։ Այս ամենի տունն է Թենեֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցին եւ իր հոգևոր առաջնորդը ամեն ինչ անում է այդ աստվածահաճո նպատակը իրականացնելու համար։ Բարի երթ։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները։ Պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող այն վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.artzaganktv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ինչպես քարը որ գցում են հայելու մեջ լճակի եւ իր շուրջը նա գծում է բյուրողակներ ալիքի Ինչպես լուսնի կարուսելը ինձ երով իր արսխային հարթագողի ոսկետելը Ոլորտները երկնային Եվ ինչպես օթապարիկը շուրջ երկրյա իր թռիչքով պտտվող արևածաղիկը սլաքներն իրենց վասկով պտտում ես քո երկով ջրացնել իմ սրտին Ինչպես հոլն ու ճախարակը խաղացող մանկան ձեռքում անվերջ կրկնվող քարյակը որ քամուլարն է երգում Ինչպես ձյան հողմա բտույտը
անտառներում հյուսիսի ինչպես ճայրի պտույտը քարափին օվկիանոսի Եվ ինչպես օթապարիկը շուրջ երկրյա իր թռիչքով պտտվող արևած աղիկը սլաքնեն իրենց վասկով պտտում ես քո երկով ջրաղացներն իմ սրտի Լճակի մոտ դու այդ օրը Ախ ինչեր ասացիր ինձ Որ արևը թեքվեց ձորը Թրջուն ընկավ իր բնից Երազների մեր դղյակը Չքացավ ավազի տակ Ու մնաց մատների զարկը Սեղանին իմ միայնակ Ինչպես լուսամուտի պեղկը Հարվածող անձրևի դեմ Ու ինչպես մոռացվող երգը Որ երկող չունի արդեն Եվ աշնանթած տերևները Մթամած երկնի ներքո Տես ստացել են այն գույները Որ ունեմ մազերը քո Ինչպես քարը որ գցում են Հայելու մեջ լճակի Եվ իր շուրջը նա գծում է Բյուրողակներ ալիքի Տարվա 4 եղանակով Պտտում ես քո երկով Ջրաղացներն իմ սրտի